Ազնավուրի մեղեդիներով և սարյանական միջավայրում Ակբա բանկն ու Ֆրանսիական զարգացման գործակալության անդամ Պրոպարկոն նշում են համագործակցության մեկ ամյակը։ Մեկ տարի առաջ Պրոպարկոն դարձավ Ակբա բանկի բաժնետեր 10% մասնաբաժնով։ Je dis bien commence parce qu'après un an seulement. Մենք երկար պատմության սկզբում ենք, որն արդեն հաջողություն է գրանցել։ Այս գործարքը ամրապնդում է հայ-ֆրանսիական հարաբերությունները, բանկը սերտ կապ ունի Ֆրանսիայի հետ, ինչը համակարգային նշանակություն ունի ֆինանսական շուկայում։ Այս գործակցությունը հայկական բանկային ոլորտը կապում է եվրոպական ստանդարտներին, Ակբան նորարարությունների բանկն է և Հայաստանի համար նոր հնարավորություններ է բացում դեպի աշխարհ։ Պրոպարկոյի Ակբա բանկի 10% բաժնետոմսերի ձեռքբերումը ուղղակի ֆինանսական ներդրում չէր։ Սա վստահության քվե էր Ակբա բանկի ռազմավարության, կառավարման և Հայաստանի զարգացման մեջ նշանակալի դեր կատարելու Ակբայի կարողությանը։ Ակբան մտնում է նոր ռազմավարական ցիկլ։ Եվ այս երկարաժամկետ տեսլականի հիմքում ընկած է մեկ բառ՝ վստահություն։ Մեր նպատակն է լինել ոչ միայն ուժեղ ֆինանսական հաստատություն, այլև Հայաստանի ամենահուսալի կազմակերպություններից մեկը։ Բանկ, որը մարմնավորում է եվրոպական չափանիշները, հայկական արժեքները և հասարակության նկատմամբ բարձր պատասխանատվության զգացում։ Ակբա բանկը կարևորում է երկարաժամկետ և ամուր գործընկերային հարաբերությունները։ Պրոպարկոյի բանկի բաժնետիրական կազմում ընդգրկվելը ցույց է տալիս Ակբայի նկատմամբ միջազգային գործընկերների վստահության բարձր մակարդակը։ Այս գործընկերությամբ Ակբան Հայաստան է բերում կորպորատիվ կառավարման միջազգային լավագույն ստանդարտները։ Ակբան բավականին հարուստ փորձ ունի միջազգային կազմակերպությունների հետ աշխատելու։ Պետք է ասել, որ այդ փորձառությունը մեզ միայն ֆինանսական հնարավորություններ չի ընձեռնել։ Դրանք մեզ տվել են նոր որակներ, նոր ստանդարտներ և դարձրել այնպիսին, ինչպես որ մենք այսօր կանք։ Ես կարծում եմ, որ Պրոպարկոյի հետ համագործակցությունը մեր առաջ բացում է նոր հորիզոններ։ Հպարտ եմ, որ մենք այդ Պրոպարկոյի գործընկերների այդ մեծ ընտանիքում մեր ուրույն տեղն ունենք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Ֆրանսիայի կառավարությանը՝ ի դեմս պարոն դեսպանի։ Պրոպարկոն վերջին հաշվով ֆրանսիական կառավարությունն է։ Պրոպարկոն ֆրանսիական զարգացման գործակալության դուստր ձեռնարկությունն է, որն աջակցում է տնտեսական, սոցիալական և բնապահպանական կայուն զարգացման ծրագրերի իրականացմանը։ As we support AKBA, ultimately, Այս համագործակցության հիմքում մեծ վստահություն է և մեր գործընկերները փառահեղ աշխատանք են կատարել։ Ակբան միայն բանկ չէ, այն համակարգային կառույց է, որը դարձել է Հայաստանի տնտեսության զարգացման առանցքային դերակատարներից մեկը։ Այս հարաբերությունները խարսխված են փոխվստահության հիմքով, որը կդիմադրի ցանկացած խոչընդոտի և երկարատև կյանք կունենա։ Մենք աջակցելու ենք նաև բանկի միջազգային շուկա մուտք գործելուն և այդ ճանապարհի ընթացքում միասին ենք քայլելու։ Ցանկություն ունենք խորացնել մեր համագործակցությունը և աջակցել, որ բանկը զարգացնի նաև կլիմայական փոփոխությունների ծրագիրը։ Մենք ուզում ենք, որ Ակբան դառնա գլխավոր կառույցներից մեկը, երբ կխոսենք կլիմայական ռիսկերի մասին։ Այս գործակցությամբ Ակբա բանկը Հայաստանում զարգացնում է կորպորատիվ կառավարման նոր մշակույթ։ Բանկը ակտիվ է աջակցելու հայկական բիզնեսներին, գյուղատնտեսությանը, ձեռներեցներին և համայնքներին։ Կենտրոնական բանկը ողջունում է, շատ ուրախ է, որ օտարերկրյա հեղինակավոր կազմակերպությունները մասնակցում են Հայաստանի ֆինանսական համակարգում։ Ակբա բանկը բաց բաժնետիրական ընկերություն դառնալով և շնորհիվ նաև Պրոպարկոյի կորպորատիվ կառավարման համակարգը գնալով ավելի բարելավելով, ակնհայտորեն թիրախավորում է իրեն որպես երկարաժամկետ կայուն զարգացման միտված բանկ։ Ակբա բանկը դրական իմաստով առանձնանում է լավագույն բանկերի շարքում։ Եթե այսպես հետադարձ հայացքով ես հետ նայեմ ու ասեմ, մեր պատմությունը մի բառով ոնց կբնութագրենք, ես կասեի այդ վստահության պատմությունը։ Եթե ասեմ հաջողությունը որտեղ է թաքնված, մի բառով կասեմ նվիրվածություն։ Նվիրվածությունը ամենից առաջ մեր աշխատակիցների, որի համար ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մեր ամբողջ թիմին, նվիրվածությունը մեր բաժնետերերի, նվիրվածությունը մեր գործընկերների։ Ակբա բանկը շարունակելու է Հայաստանում ձևավորել առավել թափանցիկ, մրցունակ եւ կայուն բիզնես միջավայր։